արկաստուն։ Մի oh, քանի որ նաև դու yes զգում եմ որ դու նաև ուսուցչական ոցություն ունես, որ այսօր մի քանի վարթապետական նաև հարցեր կտամ քեզ, որ պատասխանես մեզ նաև։ Համար առաջին ունեմ միշտ հարցը, առաջինը շատ կարևոր հարց։ Ահա ապաշխարության սկիզբ։ Մի քիչ քո ապաշխարությանտից լսենք, քանի որ ուսուցիչ ես, մի քիչ սենսը մարդիկ խառնում են իրար վերestին ծնունդ ապաշխարություն մի քիչն էլ այդ սրա մասին մեկնաբանից ուրեմն տեսեք երբ որ քրիստոաների համար հիմնականում օգտագործում են ապաշխարել բառը որ ասում են գնացի ապաշխարեցի ու շատ հայտնի է նաև վերestին ծնունդ արտահայտությունը որը որ աստվածաշնչյան ու Հիսուսի վերանից մենք լսում ենք Երբ որ սրանց մեջ զուգահեռ ենք ուզում տանենք, իրար հետ հնարավոր է դա կատարվի։ Բայց դրանք տարբեր մարտու մեջ, տարբեր տարբեր տեղերում է կատարվում, այսինքն մեկը հոգու բնակավառն է, մյուսը շնչի բնակավառն է։ Վերստին ծնուց, սկսենք դրանից։ Մարտը, երբ որ ընդունում է Հիսուսին որպես իր կյանքում Տեր ու փրկիչ, նա վերստին ծնվում է, այսինքն ծնվում է նորից սուրբ հոգուց։ Նորից ծնվելու մասին է խոսքը, որովհետև Նիկոդեմոս հարցնում ասում է՝ «Մի թե ես նորից պետք է մտնեմ իմ մոր որովայն ու նորից ծնվեմ»։ Հիսուսն ասում է՝ «Չէ»։ Այսինքն՝ մարդը հոգուց պետքա ծնվի։ Այսինքն՝ դա հոգևոր ծնունդ է ու մարդու հոգին ծնվում է։ Նոր արարած։ Ին՝ մարդը գնում է մի կողմ, նոր մարդն է գալիս։ Նոր աստծո ծնվում ինքը։ Գալիս է այս աշխարհ ոնցոր։ Այսինքն ողնելով այդ ամենը ինչը անցյալում իր նախկին կյանքը ինքը նոր արարած որպես ներկայանումը Քրիստոսի արջեր։ Միևնույն ժամանակ տեղի ունենում ապաշխարություն, այսինքն մտքի փոփոխություն, երբ որ նայենք ապաշխարություն բառին, մենք տեսնում ենք հունարենում մետանոյա բառը, որ նշանակում է մտքի փոփոխություն, այսինքն մտածելակերպի փոփոխություն, ինքը ուրիշ ձևով էր մտածում, հիմա կսկսի ուրիշ ձևով մտածել։ Ինչ որ առումով նայ վ կարծիքի փոփոխություն, օրինակ ինքս եղել եմ աթեիստ, աստուն չեմ հավատացել, բայց երբ որ ես վերստին ծնվել եմ նայ վ ապա աշխարություն եմ վերապրել, այսինքն ապա աշխարել եմ իմ միտքը փոխվելա, այսինքն եթե առաջին միտքը ասում էր աստված չկա, իմ ապա աշխարությունից հետո ես միտք եկա, ո՞նց կարա աստված չլինի։ Եթե աս ամեն ինչը կա, ամեն ինչի հետևում ստեղծողն էլ կա, այսինքն իմ միտքը փոխվեց։ Ես շրջվեցի իմ նախքին ապրած կյանքից ապաշխարելու էություններից մեկը նաև դա է որ դու շրջվում ես քո նախքին ապրած կյանքի ձևից փոխում ես քո կենսաձևը քո ապրելաձևը ուրիշ ձևով է սկսում ապրել ու գնում ես առաջ այսինքն քո ընթացքը ուրի ասկսում, ձնվել, սնցոր, արեխա, ձեվով, ուրիշ ձևով է սկսում դու նորից ծնվել ես ոնց որ նոր երեխա աստվածային ձևով ծնվելա ուրիշ մտկով ուրիշ էությամ գնում ես առաջ ահա սա է ապաշխարություն և սա է հոգեոր այսինքն եթե ամփոփենք վերստին ծնունդը դա հոգու բնակավառնա, ապաշխարությունը շնչի բնակավառնա, միտքը, կամքը, զգացմունքները, ունեն ուրիշ կամքեր, ուրիշ ցանկություններ, հետո ունենում ես լրիվ ուրիշ ցանկություն, հասկանում ես որ ո՞նց կարելի էր այսպես մտածել, ո՞նց կարելի էր այդպես կամենալ, արդեն կո կամեցողությունն էլա փոխվում։ Այս այ է ապաշխարությունը։ Ուտի որ ու ասում ապաշխարությունը Հովանեսն ասում, մկրտիջ ասում ապաշխարության արժանի պատուղ բերեք։ Եթե փորձենք թարգմանել հայերենի ապաշխարության արժանի, այսինքն ձեր մտքի մդक, նորոգության որ նորոգվել է, իբոր մտ մդ, մտափոխվել է, դրան համարժեք պատուղ բերեք, թող տեսնենք ոնց ձեր է ճառով, ձեր մտածելակերպի պատճառով ձեր կյանքը փոխված։ Ինչ հետա կգիրա, չէ, ու տեսանելի է ասում են, իրող է smart-ը փոխվելը, ինչից ելնելով, ծառը իր պտղից է ճանաչվում։ Դա էլ պատուղ է տալիս։ Ամեն։ Իհարկե շատ երկար թեմա է ասա, բայց փորձենք կարճ ամփոփենք։ Իմ աչքով աշխարութիունց։ Ինչ էս ապաշխարը։ Լավ հարցեր, ինչի՞ եմ ես ապաշխարը, որտեվ հասկացել եմ, որ Աստված կա։ Նախև առաջ։ Նախքին իմ հոգեվոր կյանքից առաջ հավատացել եմ, որ Աստված չկա։ Նույնիսկ աստում մասին ինքս լինելով իմ հոբին երելա կատակը, կատակասեր եմ եղել, ուրախների եւ հնարամիտների ակում, որ ռուսերնով հայտնի է կավեն, դրա մեջն էի ու ընդհանրապես կատակներ էինք գրում ցավով ցավով եմ ասում որ հիշում եմ ոնց ինձ է, աստված ինձ ողորմե նույնիսկ աստծո մասին կատակներ էին պատմում ված ձևով բայց երբ որ առաջին անգամ աստծո մասին քարոզեցին ասես կամ նույնիսկ որ ճանապարինել են նույնիսկ փողոցে փորձել են կանգանցնել ու ասեն ուզում են քեզ մի բան խոսենք աստված կա հավատացեք ու զսեցել եմ ծեծեմ նույնիսկ այդ մարդուն բայց երբ որ կամած կամած այն սերմերը որոնք որ ծանվելա ներսում այդ Հիսուսի սիրո մասին ես լսել, աստու մասին ես լսել ընթանոր արмам, դա ընկնումա իրա տեղը, ոնց որ հողի մեջ մի բարի ծեր մանկնում կարող է ինչ որ մի ժամանակ հետո մեկ էլ հանկարծ սկսումա աճել։ ցիլը դու տեսնում ես, ես էլ դրանից մեկը։ ու հանկարծ ու հետաքրքիրն ինչա որ տեղի ունեցա Սիրիայում, Դամասկոսում, այն որ փողոցում քայլելուց շատ նոմարա Պողոս Առաքյալի ճանապարին, ոնց որ բացի լույս չեմ տեսել, ձյուռայից չեմ անցել, բայց ուղղակի ինձ միթքա ծակել, որ բավորտ լինի Աստված։ Եթե Աստված լինի, ուրեմն հարց վիճակս լուրջ է։ Դա իստավածախությունն էլա, որ մի օր մենք կանգնենու ենք կա Ասու Դատաստանի արչիվ, մեր ներսում այդ ֆայլը կա։ Այդ вача այսպես է, դե այնպես կա։ Ու հետպեսի միջից ছিল արդեն որ սերմերը կամած կամած բանանել ու մի հրաշալի օր որ, որ մի իմաստուն աղջիկ որ փորձում էր ինձ կարոզել ու ես ել իրան հակառակը ես ել լինելով արևելագետ իսլամագետ ես ել իրանին փորձում եմ իսլամ կարոզել ինքին ց քրիստոնեությունն է կարոզում ես աստծուն չհավատալով հատուկ իրա nerver ուտելով համար ասում եի լսի ինչ գիտես դուք եք ճիշտը բոլորը ասում են մենք ենք ճիշտը ես ել ասում ոչ մեկը ճիշտ չի ու սկսում է իսլամ կարոզել nervայնանում է Մյուս, et kon nervain analuts eto, asets lesi, asets tsambara, karoga gnas. Asi che, khelkes mi, khelkisit mi khara. Uzmen tanen mi bananen. Khelkes phokhen. Leselek che, asmen tanen gelu khe lvan. Pats imi chaldz asem tishtel asumen vor lvatsvum, u men keqhtits a lvatsvum, che? Ասից գնա ճամբար, ասի չէ, ես գնալու եմ Ռուսաստան տարբեր տեղեր ու մտա մտ, իմ մտածելակերպով կապեմ ապաշխարության հետ, ես դի գնա իմ մեղկեր գործեի, այդ երի մտածելակերպը։ Էլի իշտը գա եթե մեղք չգործի, էս է։ Ասի չէ, գնալու եմ Ռուսաստան մեղք գործելու։ Ասես լսի գնա ես ճամբար։ Հետո գնա ինչ ուզում ես, արա։ Ասի ոթ գաղափար չի, գնացի ճամբար մեծ եկեղեցու ճամբարներ Երևանի եկեղեցու Ստեփանավանի շրջանում որ գնացի հասանտեղ հասկացա որ ես իր ռուսաստան գնալու բան չէ այլևս այդքանս էի այդքան խղճություն այդքան զորություն որ ես այդ 12 օրվա մեջտեսա ու 9-րդ օրը ապաշխարել եմ ու եթե միակ տարին ա եղել որ 12 օր ա եղել ճամբարը որ ես 9-րդ օրը ապաշխարեմ այդքան պինդ եմ եղել ու վերջում ճամբարում հարցնում էին ասում էին Ընտանապես ինչա ձեր ամար հրաշքը քույրիկներից մեկը որի ներվերը ուտում է ես բարսածա ոդկի չգիտեի որի մասին է խոսալու ասաց իմ ամար հրաշքա որ սեվակ աչկերը փակած աստուն աղոտ կանու։ Ասի փաստուին իս հրաշքը։ Այդպես Հիսուսին սիրելու համար եմ ապաշխարել որտեվ իրապես իր սերնեմ զգացել իրոն սիրելեմ ու որոշելեմ պատկանեմ իրեն ու ինք իրա երեսը հայտնելա ինձ փարք ծիրոջը։ Ամեն։ Ամեն։ Եթե եթե մարդիկ կան, ովքեր մեզ նայում են եւ չեք ապաշխարել այսօր քողորնեն։ Եվ եթե այսօր այսօր այս դանդություն կամար, որ չի ապաշխարել, այսօր այսօր է քողոր, այսօր է փկցյան օրը։ Ամեն։ Ամեն։ Հիմա հաջորդ հարցը ծառայությունից Սեվակ ջան։ 12 տարի է դու ծառայում Լիբանանում։ Իմ ջանն ո تاسو մեզ 12 տարի առաջ նույն օրը Պովի Արտուրովը წել է ու վարկել է, քեզ ուղարկեց։ Լիբանան գնացիկ, իսկ մենք հետ եկանք մեր տեղը։ Մենք այստեղ էինք ապրում իհարկե ու 12 տարի է ծառայում ենք։ Դու 12 տարի ծառայել ես Լիբանանում մի քիչ կարճ ծառայությունից ծառայելիս 50-ից 100 հոգու կոպիտ աշած Հիմա արդեն 500-ից 5000 հոգուes մի խոսքով ծառայում, զգացողությունը, պատասխանատվությունը մի քիչ։ Մենք մնացինք մեր 500-ը դու արդեն անցել ես առաջ։ Մի քիչ դրանից, նայավ մի կարճ ասա, ո՞նց ծառայությունը Հայաստանում։ Ես էլ անկեղծ չգիտեմ, ո՞նց ծառայությունը Հայաստանում ի՞նչ է։ Պարտից օգտվելով ներկայացնեմ նայավ։ Այո։ Այո։ Ուրեմն այդ ժամանակ որ միասին օրտնվել էինք, այսինքն ես որ գնացի արդեն Լիբանան, ըը արդեն ե, մի տարի ես արդեն եղել էի որպես ուսանող հաջորդ տարի է էլ էլի որպես ուսանող Աստվածաբանական ինքսովորում հետո արդեն ես ու Քինես եկա ամուսնացա ոնց որ գնացի ու ընդհանուր 12 տարի ա եղավ բայց 10 տարեկանա եկեղեցին 2 տարին ուսանող եմ եղել շատ ազգերի մեջ ես ծովորել եմ արաբերեն լեզվով Աստվածաբանություն ու Ոոնց եղավ ես մի բան գիտեմ որ Աստված երազանքների նայող Աստվածա ու ոչ միայն նայող այլ երազանքները մեր մեջ դնող Աստվածա ինքն է իր մենք իրա ստեղծագործություն ենք որ մի բան երազանք կա իհարկե վատ երազանքների մասին չի խոսքը բացված երազանքների մասին չի խոսքը այն լավ երազանքները մեր Տերնա մեր մեջ դնում ես երազում եի դառնալ դեսպան Հայաստանի արտակարգ եւ լيازոր դեսպան ու շատ մտتهي դրան, այսինքն ես որ ասում եմ դամասկոսուն որ այդ վերապրումներ ունեի, արդենիս Հայաստանի քրթության ու գիտության նախարարության կողմից ուղարկվել էին որպես պրակտիկայի որ լեզու սովորենք, մշակույթը սովորենք, այնտեղի կրոնը սովորենք, բան ու նույնիսկ դեսպանատանն դեսպանատան է մոգնել։ Սիրիայում Հայաստանի դեսպանատանն էի ոկնում, եւ որ արդեն ի միտ կփոխվեց որ արդեն ոնց որ ապաշխարեցի, վերստին ծնվեցի, հասկացա ինչի համար եմ ես ծնվել։ Իրոք ես պետքա դառնամ դեսպան, բայց ի՞նչ դեսպան։ Ոչ թե քաղաքական դեսպան, այլ հոգեվոր դեսպան, երկնքի արտակարգ ու լիազոր դեսպան, այդո՞ լիբանանում արդեն։ Ու, ու տերս սիրտս փոխելով ես հասկացա որ կանչվացեմ քարոզելու ավետարանը նրանց մեջ եւ այլն ուի մտчалаս չի ել ավարտվել, да։ Ես մեկա երազում եմ լինել ազգերի մեջ ու լինում եմ Փարկասսուն ու այդպես առանձին ինձ հովիվն էլ ստացավ Աստուծո որ Ես իր համար կտակի մարթե ու մաքսիմում երկում էլ էի։ Ինքը չգիտեր, որ ես հոգական կոչում կամ ինչ որ այդպիսի բան, դա երբնական բան ա եղել։ Ես իմ ներսի սենյակում գիտեի, որ մի օր ուղարկվելու եմ, բայց որpes ինչ գնամ կտականեմ կամ գնամ երկեմ, բայց Աստված չսխալվեց, ፓստորեն հովივել եղա։ Ու այդպես ուղարկվեցի, ፓստորեն լավ ստացվեց, այնտեղ չկար այդ մեր եկիղեցին, զրոից սկսմեց այդ ամեն ինչը ահա դին 50-100 չէ, բայց մոտավորապես երևի 200-ն էլ կանծներ, եթե շատ ավելին կանծներ, միգուցե 500-ն էլ կանծներ, եթե գաղտջելներ, անընդհատ գաղտ կա։ Անընդհատ գաղտ կա։ Այս կողմերը Ամերիկա, Կանադա, Ավստրալիա տարբեր տեղեր ու հիմա էլի Աստու կանքով, Աստված խոսած էլ անանկանկալ կերպով, այս չգիտեի նույնիսկ որ 12 տարի աղել, Աստուց հստակ լսեցի, ու մեր հովիվն էլեր առանցի ընդհանրապես ինձից անկախ աստծոս լսել որ ես պիտի հայաստանում ծառայեմ մի բաժնում որը որ շափապ քիրակի օրվա ծառայություններն են որոնք որ հերարցակվում են դր այդ կապած բոլոր բաները փառաբանության խմբերը մի խոսքով եկեղեցու մի մասի հովական ծառայության մեջ որը որ թե փառաբանության խումնա սոցիալական ծառձերը կարգ ու կանոնը մի խոսքով ինչ որ կապված է եթերների հետ ու երաշցության, պարաբանության հետ։ Էսպես։ Եվ հիմա այլ իհարկե, քանի որ արդեն մեր եկեղեցուս էի գնացի ինձ հարազատ էր, այն որ 5000-ի հետ աշխատելը ճիշտ ամմի մարտու հետ չես կարող աշխատես, բայց ելի նեղ թիմով, ոնց որ աստու կարկու կանոնը դու աշխատում ես հատուկ մարդկանց հետ, նրանք հատ աշխատում են մյուսների հետ, բոլորին հասանելի միաժամանակ չես կարող լինել, դրա համար էլ ինչ որ հստակ փոփոխություն չեմ տեսնում։ Մեկը գլուխս կող, այն որ վազում եմ, ելի շարունակում են վազել փոխվելա տարածքը երկիրը բայց ծառայության մեջ կարելի ասել շատ բան չի փոխվել։ Այլի շարունակում ենք ծառայեր երկրպակեր ծիրոջը։ Էսպես։ Ամեն։ Ամեն։ Մի հատ էլ հարց վարթահպետական հարց։ Շնորհակալություն հարցերից մեկնը։ Շնորհքի վարթահպետություն։ Ահա։ Մի քիչ սրանից քո կարծիքը։ Ահա։ Շատ զգայուն թեմա, որ արդեն եչի լասի որ շնորհքի վարտապետություն, որովհետև շնորհքի վարտապետությանը մենք հավատում ենք։ Այեն այ... աղավաղված շնորհքի վարտապետությանը մենք չենք հավատում, որը տանում է նրան, որ դու փրկվում ես մեկ անգամ, ինչ էլ անես, փրկված ես մնալու, Աստված քեզ շնորհում անընդհատ, կեր կեր խմի, քեֆարա կե� ինչ ուզում ես, արա, մեկ Աստված քեզ սիրում է ու դու ընդդունված ես միշտ։ Այսինքն բալանսը այդ շեղված ուսմունքը, որը որ հիպեր շնորք, սուպեր շնորք է։ Շնորք ինքնին արդեն սուպեր ու հիպեր է, որտեղ շնորհքով ենք մենք բրկված։ Բայց Աստված ասում է, ես իմ օրենքը կգրեմ ձեր սրտերում։ Իսկ դուք կդառնաք իմ օրենքը քայլող օրենք։ Եվ մենք մեր ուժով չենք կարողանալու այդ ամեն ինչը անենք, այլ մի զորությամբ, որ բնակվում է մեր մեջ։ Իսկ դու քո որոշումով ու կամքով անելու ես բաներ, որոնք որ չէիր կարողանա անել օրենքով ես կհիսուսը իր զորությունից սուր փողին դնում ա կորներսում ու դու էդի իրականացում ես։ Հենց դա շնորհքն ա, որ դու քո զորությունով չես կարող անում անես։ Կլասիկ մի բացատրություն, որ ասում ա հելնայես տղուն, նա ես հերիտասարտին գիտես իր շնորհքով ա, որ ես մեքենանա քշում կամ ես հարստություն ունի, իրա papai շնորհքով ա, ում են հարավորություն ով ա դարձել, հələ դեռ ինքը նորելու կա։ <N> Նորա երիտասարդա, բայց հասել է ինչ-որ մի բանի։ Մենք էլ քրիստոնյաներ լինելով շատ բան մենք չենք կարող անել։ Այլ Աստծո շնորհքը, որ մեր մեջ բնակվում է, դա է կարողանում էս անել տալ այդ ամեն ինչը։ Այդ զորությունը Իրանից է։ Ոնց որ դու դատարկ անոթն ես գալիս մտնում ես մեկը կոմիջ, քո որոշումով ու կամքով ու իհարկե նաև քո աշխատասիրությունով կարողանում ես անես ամեն բան։ Այսինքն դու Աստծո օրենքն ես ելի անում։ Աստծո օրենքը չի փոխվում, ասում եք, ով լիցի, թե ես եկա օրենքը կանդելու էլի որ ոսմա մի շնաց իր էլի չենք շնա բայց ոնց ոչ մեր ուժը ոչ մեր կարողությամ այլ այն հոգով որ աստված եկել բնակվելա մեր մեջ սա է սա շատ բալանսավորած շատ հավասարակշռված է այսինքն մենք աստծո ամենակարող զորությամբ շարժվում մարտիկ ենք եւ դա շնորհքի գաղապարն է այนց որ մեր ուժը չի այլ աստծո ուժն այլ զաչին շնորհակը որ մենք երես առնենք ասենք դե աստված իր շնորհքով ամեն ինչ առատորեն տվելա դե էլ ինչ անենք մենք չէ մենք անում ենք այն ամ Ելավելին միտեղ ասումാണ് նույնիսկ ասումാണ് եթե ձեր արթարությունը չլինի ավելի քան փարիսեցիների դպիրներինը վայն եկել զեստարելը դու պատկերացուցի այդ նոր կտակարանո՞ւմ է այդ ամեն ինչը դրա համար շատ-շատ կարևոր է շնորքը ճիշտ ծևով օգտագործել շնորքին հատուկ երանգներ չտալ որ せփական մեղքը թաքցնել ասել դե աստված շնորհառած աստծո մենք էլ հետեւը բախվենք տենց չի աստու սրբությունը ել ավելի է խստացել նոր կտակարանի այ� համար Եթե Հիսուսն ասում է զες առաջ պետք է մառնով շնանալ, ասում եթե դու աչկերով էլ նայում ես շնացար, որ ու արդեն շնացար, վերջ։ Մտովի շնանցար։ Էնպես որ սա է շնորքի դարաշրջանը, որը այլ ավելի դժվար է։ Էլ ավելի միակ հզոր բանը ի՞նչն է, որ Աստուծո զորությունով ենք ինչ որ ենք։ Այսինքն ու ի՞մ կյանքի խոսքն էլ հենց ասում եմ մեկ-մեկ առիքից էլ օկտվեմ, ասեմ, եթե կյանքի խոսքից էս ու կյանքի խոսքի ճունես, ուրեմն լավ չի որ ու կյանքի խոսքից չես։ Պետքա ունենաս քես ներշնչող առաջտանո խոսք ու իմ կյանքի խոսքը առաջի կորընթացից 15 տասն, ասումա ինչ որ եմ, աստու շնորհков եմ։ Այսինքն ինչ որ կամ ներսուն ինչ որ կա լավ բան, աստու շնորհков եմ։ Ժողովուրդ, իմ շնորհքը չի, իմ պապան ու մաման չեն այդտեն շնորհալի եղե որ ես տեն շնորհков եմ։ Մեկա տերնա իմ պապայ ու մամայի մեջը դերեր։ Բայց ասումա նրանցից նամենից ավելի աշխատեցի։ ասումա սակայն ոչ թե ես, այլ այն շնորքը, որ ինձանում բնակվում է։ Այսինքն այն կարողությունն է ինչ որ առումով, որ ինձ ուժա տալիս գնամ առաջ։ Էնպես որ մենք շնորքի շատ կարիք ունենք, բայց ոչ աղավաղելու, որ չենենք ան շնորք։ Այլ աս սա օręնքը բնակվում է մեր մեջ ու մենք կատարում ենք այն ուժը, սա է։ Էլի փորձում ենք մի 3-4 ժամ անց թեման 3-4 օրըմ համանափակել։ Ամեն հաջորդ հարցը սա հուզող հարց է տկար հավատացյալներին Ինչ է աղանդը, ովքեր են աղանդավորները։ Ինչ է աղանդը։ Այս վերջերս էլ առիթ ունեցա դրա մասին խոսել ու, ու ժողովուրդը, մեր հայ ժողովրդի այդ աղանդ բառը նենց է հնչեցնում, որ այդ աղանդը թվում է թե մի քանի ղեյով է գրվում։ Աղանդ ու աղանդավոր, սենց ասում են շեշտված։ Դու ես աղանդավոր։ Ուզում ես է տաղանդի սկզբից մի տաղ ավելացնես, ասես չէ, չէ։ Ես տաղանդավոր եմ, ես աղանդավոր չեմ։ Ինչ է աղանդը։ Աղանդը դա այն շեղված ոսմունքն է, որ Աստուծո ճշմարտությունից հեռացնում է։ Դասական ճշմարտությունից այն, որ մենք գիտենք Աստվածաշունչը, սիրներ գրվածած Սեվոլֆ սպիտակի վրա։ Ու ես իմ Աստվածաշունչը, քանի որ ես հարցնա հնջել, կուսեմ ցույց տամ։ Եס ես էս կապույտներով, էս կապույտ գույնով ընդհանրապես վարթոպետական հարցերն են։ Արդեն երևում է, չէ՞, парկեվով ուսուցիչ լինելը, էս էս կապույտներով, որ դուք տեսնում եք, սրանք ուսուցչական, վարթոպետական տեղերն են, որ չլնի, որ մեկը ինձ խափի։ Ասի գիտես ինչ, sense չի, nense-ը։ Էդ որ ասում ա սպիտակ, էդ նշանակում ա տեղին։ Մարտիկ է դzev են մոդելում։ Աստվածաշունչը ոնց կարդում էս հայես Հայրենով հասկանում ես ու Աստված էլ գիտի որ դու հայ ես, հայրենով էլ գրված եկել հասել ամենս, եթե դու կարթում ես ու անում ես ոնց որ սեվով սպիտակի վրա ա գրված։ Ոնց կարա դա լինի աղանդ։ Իսկ մենք այն եկեղեցինենք, եկ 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 որը եկ եկ, որ կարթում ասում ես սենց ա գրած ու վիճումը նույնիսկ ուրիշի հետ ասում ես, «Չէ, դա Աստվածաշնչում գրած չի»։ ու ցավոք սրտի Աստվածաշնչին հետևողներին են այսենց տարածի հետևորդներն իրեն, հետևողներին են ասում աղանդավոր։ Իսկ իսկական աղանդն ո՞նայ է որ Աստծո ճշմարտ տանում է ուրիշ կող։ Օրինակ, բերեմ, մի օր բերեց մեկ մեկը, ա ինքը աղանդավոր էր, բերեց մեկը, մի գիրք նվիրեց ինձ, ասեցի, սա կը քարտ աս։ Ասի, ես ի՞նչ ա։ Ասեց վրան գրվածա այսպես է ասում Աստվածաշունչը։ Իրանց սուրտը կաներեմ ես ասում։ Դու կարծեն հասկացակ Աստուանունն են վերցրել իրանց վրա, կոչում են Եհովայի վկաներ, բայց ես ասում եմ սու, ասում եմ սուրտ վկաներ։ Ասես ինչա ասում, ասում է, ասում է թե Աստվածաշնչում ինչա գրված, ու շատ իր լսեկելու։ Ասես ինչի աս զավեշտալի է, եթե ուզում եմ իմանամ ինչ ասում Աստվածաշունչը, ես կկարդամ Աստվածաշունչը, ᱡողովորդ։ Ինչպես չի մի հատ ուրիշ գիրք, որ beren է սենց ինչ որ այդ լուիսի ներքո հասկանամ ինչա գրված Աստվածաշնչում։ Շուրթ հայերեն գրած, ես հայեմ։ Արաբերեն եłem կարդում։ Անգլերեն եłem կարդում։ Հետո փարգասու հունարեն է, սովորսի հունարեն էլ սկսեցի որոշ չափով կարդալ։ Են, ադ, ադ գիրկը, ադ պես, դեղին, միր, հարվի, ես պիսուս կարի չունեմ որ այդ այդ գիրքը մյաց լույսիպես ինչ որ դերին կար միր ասես լույս վարվի որ ես այդ լույսի ներքո հասկանամ դա ինչա։ Դա մանիպուլյացիա է որի ներքո ինչ որ մեկը փորձում է հավատքից շեղել ասես, «Չէ, դա տենց չի»։ Այդ էտի տենց չի որ Աստված տենց հասում։ Անենց։ Այդ այաղանդ որ Աստու անխարդախ խոսքը շեղում են մանիպուլացնում են մարդկանց, փորձում են ապացուցել ինչ-որ մարդկային նույնիսկ ես կասեի դիվական, որտեվ կա, որ արդեն նույնիսկ Հիսուս Քրիստոսին Աստված լինելով նսեմացնում են, դարձնում են սովորական ինչ-որ մարկարը։ Այդ դա է աղանդը։ Իսկ այն մարդիկ, ովքեր որ քաջալերում են իրենց շողովրդին, ու դա ինձ իրոք քաջալերը, որտեվ ես առաջին անգամ, երբ որ մտել եմ եկեղեցի, ես մտածել եմ այս աղանդավորների մեջ եմ մտնում։ Այն մարդիկ ովքեր որ քաջալերում են ասում են գնա տանը աստվածաշունչը բաց այդ փոշին վրայից մաքրի ու կարդա քո աստվածաշունչը Հիսուսը ասում է՝ «Եօ, աստոտները իրանք քաջալերում են ու ես աստվածաշունչ կարդամ, իսկ են իրանք չեն փորձում շեղեն ու հակառակ ասում են քարոզի ժամանակ էլ բացեք, հետևեք։ Տեսեք, այդպես է թե չէ։ ու եթե այդպես չի, ամեն մի ասեք։ Ու ես այնքան ուրախացա որ այդպես էր ու իրականում իսկ քննել եմ մեր եկեցի։ Հենց նշում է ասում է, չէ, ես կարդալու եմ Աստվածաշունչը, ոչ թե որ pap's տենցա ասել։ Այլ ես կարդում եմ Աստվածաշունչը, ասում եմ հենց հիմա ոնց որ ես առաջին անգամ կարդամ։ Ոնց որ մի չինացի քրիստոնյա բացարձակ չգիտի էլ քրիստոնյան ինչա, իր լեզվով կարդում է Աստվածաշունչը։ Ինչ է կարծում, նաղանդավոր կդառնա։ Ոչ մեկ իրան ուղություն չտա։ Կարդա հենց ոնց որ Աստված նամակա գրել։ Կհասկանա ասու ուզածը, չէ՞, չէ՞ դա չի կարող լինի աղամ։ Ու հետո մի բան ասեմ հիստոնությունը եթեի հավատքա։ Մեր Աստված ասում է, եթե սենց անես, սենց կլինի։ Աստվածա շնչում գրածա։ Աստմա зерքերը կդնենք հիվանդների վրա, հիվանդները կարողչանան։ Ինչ է կարծում որ եթե зерքերը դնում ենք հիվանդների վրա ու հիվանդները առողջանում են, Աստված վերևից նայում ասում ասանք աղանդավոր է։ Իսկ ինչի աղանդավորների մեջ բժշկություն չկա։ Իսկ ինչի աղանդավորների մեջ հրաշքներ չկան։ Որտեղ նրանք կեղծել են Աստծո խոսքը։ Իսկ եմ արդիկ որ Աստուան խարտաց կա թե ծրտած հավատում են ասում Տեր ջան դու գրել ես Աստված ասումա չի Աստված, աստված, աստված աշնջում է ուրմը լինելույը ու կարևոր է մեր Աստված մեզ չի համարում աղանդավոր այլ իրա հետևորդը համարում ամեն Փարք Տիրոջը ու դու կաղանդավոր ճի կովել որ կասի այդ տն ավելացնեք Ամեն Վերջին հարցը անznakan դու ճան, ճանաչված ես ինտերնետով, ճան, շատ ճանաչված մարդ ես ու քե շատերը ճանաչում են ո, որպես նայելով ինտերնետը, որպես երկի չեն ճանաչում, կոհտով քո երկիրը ավելի շատ են լսում քան թե քարոզները։ Հիմա դու երկի ճես թե հաստատ <laughs> թե։ <laughs> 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 Իրականում և դա դից երկիջ բառն է նույնիսկ չեմ սիրում որովհետեւ աստծո համար մենք իրոք երկրից չենք մենք երկրպագուներ ենք մենք երկրպագողներ ենք են, աշտողներ ենք ու այդ ամեն ինչ այդ հայտնիությունը բանը ժամանակին որ ասենք ես այդ կտակի հենց երկի ինչ, երկի, ինչ որ առումով նույնիսկ կտակերկության մեջ էի այդ ամենը մի կողմ դնելով ես եկել եմ աստծո սկսել եմ երկրպագել ու դա սկսվել է պատահական նույնիսկ այդ երկի այդ կապված ամեն ինչ սկսել է պատահական որ մի քիչ երախտապարտ ենք կորոնավիրուսին ոնց որ էլի ոնց որ դե, էդ եկավ ու ᱥամանապակվեց մարդկանց քանա կշենքում առաջին անգամ սենց ասի դե март չկա март չկա երկել գիդեմ մի ոպե երկեմ էլ էլի որ չենի որ մենք աստուն չերկրպակենք երկեցի հետո կտրել էին դրել էին նույնիսկ առաջին անգամ առանց փորձ անելու էդ երկը դրել են ինտերնետի մեջ Ո՞ տեսնք ինչ որ հազարավոր մարդիկ, հետո հասավ միլիոնի, անցավ միլիոնը։ Այդ տերն է իմ հովիվն ով է լսել այդ երկը։ Միլիոն անցել է, ասում եմ, տեր ջան, այդ իմ փորձն է ասում եմ։ Անտեղ բարերը չգիտեմ նույնիսկ, ես ստիպված երկում եմ, որովհետև կորոնայի պատճառով սահմանափակվել է, 4-5 հոգուց ավել պետք չկա, որ հավաքվենք։ Էսպես դառա թե։ Երկրպագ։ Էնպես որ ئن ինչ որ օսխոսկում գրացա դայենք անում ու եթե իրան парքը բերում պատրաստ ենք դա անելու երկելել խոսալել կարոզելել ամեն ինչ իրա պարկի համար իրա համար парք ծիրոջը ամեն ամբողջ պարկը իսկ парքassoc շնորհակալ ենք անկեղծ երկխոսության համար